Ավագանապետ եպիսկոպոսները հերթական փաստաթուղթ են հրապարակել, ստորագրել են, դիմում են տարածել, ըստ որի Արշակ արքեպիսկոպոսի վերաբերյալ տեսանյութը ճիշտ է դուրս եկել ըստ փորձաքննության եւ ասում են Գարեգին Բ-ն առ ոչինչ է համարել իր իսկ կողմից ստեղծված հանձնախմբի ներկայացրած փորձաքննության արդյունքները, բարձրաստիճան հոգեվորականի վերաբերող տեսանյութի տարածումից հետո անցել է ամիսներ, բայց Գարեգին կաթողիկոսը որդեգրած մոտեցումը հայ առաքելական եկեղեցու հեղինակությունը վնասող այս չափազանց զգայուն հարցի առնչությամբ, երբ հանձնախումբը քանիցս պաշտոնյա, այդ թվում նաև անհայտ արքեպիսկոպոսներ, խնդիրը հետևողականին հանձնել են կաթողիկոսի ուշադրությանը։ Հաշվի առնելով այս իրողությունը, Գարեգին Բ կաթողիկոսը ամեն գնով փորձում է կոծկել Արշակ Սրբազանի սրբապիղծ արարքը եւ դիմում են հանրությանը, պարոն վարչապետ, ասում են. այսօր դիմում ենք եպիսկոպոս մեր եղբայրներին, եկեղեցու հավատացյալ եւ նվիրյալ զավակներին, միանալու աշխարհասփյուռ հայության սրբության սրբոց Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը սրբապիղծ հոգեվորականից եւ նրա մեղք քսողներից ազատելու կենսական անհրաժեշտության գործին, խստագույնս դատապարտելով Գարեգին Բ կաթողիկոսի թյուր ընթացքը։ Պարոն վարչապետ, ո՞րն է ձեր արձագանքը եպիսկոպոսների այս դիմումին, խնդրանքին, ասեմ, հորդորին, ասեմ, ձեր արձագանքը։ Նախ ասեմ, որ որպես Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, որդիական խոնարհությամբ եւ նախանձախնդրությամբ եմ ընդունել այդ հայտարարությունը, որպես պետության կառավարության ղեկավար վճռականությամբ եւ հաստատակամությամբ ողջունում եմ այդ հայտարարությունը, որովհետեւ կարծում եմ, որ այս հայտարարությունը նախ ցույց է տալիս, որ մեր եկեղեցում կան հոգեվորականներ, ովքեր նախանձախնդիր են եկեղեցու հոգևոր առաքելության իրականացման գործում, եւ ես իհարկե սրբազան հայրերի համաձայնության դեպքում հենց այսօր նրանց կհրավիրեմ հանդիպման, հանդիպում կխնդրեմ, որպեսզի նաև նրանց դիրքորոշումները, մոտեցումները հայտարարությունից բխող ավելի մանրամասն հասկանամ, եւ իսկ իմ դիրքորոշումները նախկինում արտահայտելու առիթ ունեցել եմ եւ այդտեղ կարծում եմ նորություն չկա։ Ես գիտեք, այս պահից արդեն ասացի, հնարավոր հանդիպումից հետո կամ ավելի ճիշտ մինչև հնարավոր հանդիպումը լրացուցիչ մանրամասների մասին կամ լրացուցիչ մեկնաբանություններից ձեռնպահ կմնամ։ Կրկին ուզում եմ ասել, որ որպես պետության ղեկավար հաստատակամորեն եւ վճռականորեն ողջունում եմ այդ հայտարարությունը եւ նաեւ այն ընդունում եմ որպես Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ որդիական խոնարհությամբ եւ նախանձախնդրությամբ։ Հաջորդ հարցը Մեդիահաբ, Մեդիահաբ, պարոն Փաշինյան, վերջերս մեր ձևով շարժումը հայտարարեց, որ հունվարին արդեն որպես քաղաքական ուժ իրենք հանդես կգան խորհրդարանական ընտրություններին մասնակցելու համար, եւ վերջին օրերին նույն ուժը տարբեր աղբյուրներով հայտնում է, որ որպես կուսակցություն